Այս տնակը Գյումրու տնակային ավանների հազարավոր տնակներից մեկն է, վաղուց խարխլված ու լիովին անպիտան, բայց Չիլինգարյանների ընտանիքն արդեն 24 տարի է, ինչ բնակվում է ժամանակավոր այս կացարանում։ Ես որպես իմ նկարագրելով ննջասենյակ երեխաներիս հետ կմնամ այստեղ ամուսին սելը, ես էլ կհամարվի ինձի համար համ ննջասենյակ, համ խոհանոց։ Մինչ երկրաշարժը հայրական տանը ապրած Չիլինգարյանների ընտանիքը մեծացել է։ Երկու եղբայրների որդիներն են արդեն ամուսնանում։ Կորցրել են 3 սենյականոց բնակարան, հետևաբար պետությունը փոխհատուցում է նույն ծավալի բնակարանով։ 3 ընտանիք են, կես ուրս իր համար առանձին ընտանիք է, ես ինձ համար առանձին ընտանիք եմ, տեկրես իր համար առանձին ընտանիք։ Այն ժամանակ ճիշտ է, քիչ ենք եղել, բայց մի շատացել ենք ու անընդհատ դիմենք քսեն օր կործրածի դիմաց կունենք։ Մինչև 2008 թվականի նոյեմբերի 1-ը Գյումրիում հերթագրված անօթևանների թիվը 4270-ն է։ Կառավարության կողմից կառուցվելու է 3232 բնակարան։ Սրանք պաշտոնական տվյալներն են, սակայն ոչ պաշտոնական տվյալներով հերթացուցակներից տարբեր պատճառներով դուրս մնացած անօթևանների թիվը շուրջ 3500-ն է։ Պետության պարտավորությունը երկրաշարժից անօթևան, այսինքն ովքեր բնակարան են կործրել, առաջնահերթը դրանք են։ Իմ կարծիքով դրանք ավարտվելուց հետո կարող է անդրադառնան նմանատիպ խնդիրների հետ, բայց շատ ցավալի հարց եք տալիս այն իմաստով, որ Գյումրի քաղաքում ունենք 3500 տնակ, որոնք ձեր ասածի պես երկրաշարժից ոչ անօթևան են։ Իշխանությունները որքան են ուզենան այդ անօթևանների թիվը կրճատել, բայց փաստացի մարդը ընտանիքը կա, որ անօթևանին մենք ապրում ենք Գյումրիում, եւ պետությունը տեղական իշխանություն կլինի, մարզային թե համապետական իշխանություններ, այդ խնդրի հետ պետք է հաշվի նստեն։ Եթե չեն կարող բնականով ապրել, կոնե իրենք պետք է ֆիքսեն։ Ինչով են բացատրվում անօթևանների թվի այսպիսի ծավալները։ Նախ կառավարության համապատասխան որոշումներ խիստ նշում են զրուցակիցներս, ապա նաև ընտանիքների բնականոն աճը, բնակարանների գնման վկայագրեր եւ ուրբան ինստիտուտի ծրագրերի նախկին շահառուների ոչ բարեխիղճ վերաբերմունքը, վերցնելով գումարը ծախսել են այլ նպատակների համար եւ անօթևանության հերթացուցակներից դուրս եկել։ Կան դեպքեր, 20 հոկանոց ընտանիքը ստացել է 2 սենյակարան բնակարան։ Բնականը տարածտնակը պետք է մնա։ Դրանք ուրիշ հարցեր է, կարող հետագայում դրանց նկատմամբ բարելավում մտածել պետությունը, բայց որոնք բնակարան են վաճառել, գումար են դուրս վերել, չգիտեմ ինչ բաներով, նորից մնացել ընտանիքի մեջ, դրանց երբեք իմ կարծիքով չի ունենա։ Մարդիկ մտածել են, որ միևնույն է, սրանք բնակարան չեն կառուցել, ինչպես ասում, ինչ էլ ոգենք քարե, եւ համաձայնվել են ՊԳՎ-ն, բայց պետությունը ինքն էլ է գիտեցել, որ ինքը ձևականորեն հոգսի վրայից գցում է տվյալ անօթևան ընտանիքի վրա, բայց հասկացել է, որ տվյալ ընտանիքը չի կարող շուկայական գնից անհամեմատ ցածր գնելով բնակարաններ գտնել, եւ պետությունը աչքի փակել այն գործարքների հանդեպ, որոնք անօթևան ընտանիքները կնկել են բանկերի տեղական իշխանությունները։ 2009-ից 2013 թվականներին իրականացվող բնակարանաշինական ծրագրի շահառուներ չեն համարվում նաև 294 անօթևաններ, ովքեր 88-ի երկրաշարժին կորցրել են առանձնատներ։ Կառավարության որոշման համաձայն առայժմ փոխհատուցում է տրվում միայն բազմաբնակարան շենքերի անօթևաններին։ Լիզա Գասպարյան, Լևոն Գրիգորյան, Էպիկենտրոն, Գյումրի։